Հայաստանի Հանրապետության կառավարությունում վերանայել են սեպտեմբերից դեկտեմբեր ամիսների համար Արցախից տեղահանված կամ Արցախում բնակելի անշարժ գույքը կորցրած առանձին խումբ քաղաքացիների աջակցության նախագծի պայմանները։ Արդյունքում ընդլայնվել է շահառուների շրջանակը, ներառելով երեխաներին ու կենսաթոշակառուներին։ Եթե նախկինում աջակցությունը ստանում էին մինչև 2020 թվականի սեպտեմբերի 27 ծնված անձինք երեխաները, ապա այս ծրագրով նախատեսվում է, որ աջակցություն ստանան նաև 2020 թվականի սեպտեմբերի 27-ից հետո ծնված երեխաները։ Եթե ծրագրով նախատեսվում է, որ երեխաները եւ առաջին երկրորդ խմբի հաշմանդամները ստանան 50,000 դրամ, այս դեպքում անկախ սեռից տարիքից արդեն չափահաս անձինք կստանան 25,000 դրամ աջակցություն։ Ծրագրի շահառու կլինեն նախկին 300 և 250,000 դրամ աջակցություն ստացած, այժմ Արցախում կամ Հայաստանի Հանրապետությունում գտնվող անձինք։ Աջակցությունը կնշանակվի առցանց դիմումի հիման վրա, որի համար անհրաժեշտ է լինելու բանկային քարտ, անձը հաստատող փաստաթղթի սերիան և համարը։ Եթե քաղաքացին սեպտեմբեր 1-ի, հոկտեմբեր 1-ի, դեկտեմբեր, նոյեմբեր 1-ի եւ դեկտեմբեր 1-ի դրությամբ գտնվի Արցախի Հանրապետությունում կամ Հայաստանի Հանրապետությունում, ապա ծրագրից օգտվելու է։ Եթե 1-ի դրությամբ, այդ 4 ամիսների 1-ի դրությամբ երկրից դուրս է գտնվում, բնականաբար նախատեսվում է, որ ծրագրից դուրս մնա։ Պատերազմի սոցիալական եւ տնտեսական հետևանքները մեղմելու նպատակով որոշակի սոցիալական խմբերին 50,000 դրամի չափով միանվագ աջակցություն կդրամադրի Արցախի Հանրապետության կառավարությունը։ Ծրագրով նախատեսվում է դրամական օգնություն տրամադրել Արցախի Հանրապետությունում հոկտեմբերի 1-ի դրությամբ հաշվառված կենսաթոշակ կամ պարգևավճար ստանալու իրավունք ունեցող անձանց, ինչպես նաև 18 տարին չլրացած երեխաներին։ Պարգևավճար ստանալու իրավունք ունեցող անձանց շրջանակը Facebook-յան էջում հրապարակել է աշխատանքի սոցիալական և միգրացիայի հարցերի նախարարությունը։ Ֆինանսական աջակցությունը կլինի դեկտեմբերին։ Նախագիծը դեռ մշակման փուլում է, և նպատակահարմար ենք գտել միանվագ դրամական օգնության ձևով տրամադրեք 50,000-ով, հաշվի առնելով և տեխնիկական այդ կազմակերպման գործընթացը և գումարի ավելի էական լինելը։ Աջակցության տրամադրման եղանակը դեռ քննարկվում է։ Նարեկ Սահակյան, Դավիթ Հարությունյան, Օրլրատվական։